Unique Awards 2025 ազգային մրցանակաբաշխության մրցանակակիր է նաև Դավիթ Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, ինչպե՞ս եք։ Ողջույն, շատ լավ, սպասումով լի, տեսնենք, թե ինչպես կանցնի օրը։ Եվ հետաքրքիր է, արդյոք տեղյակ եք, թե որ բնագավառում պիտի ստանաք մրցանակ։ Ես ենթադրում եմ իմ մասնագիտության հետ կապված մի բան պիտի լինի՝ լրագրություն, հեռուստահաղորդավարություն, հասարակական գործունեություն, տեսնենք։ Ես շատ ուրախ եմ, որ կան տարբեր հարթակներ, որտեղ տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ գնահատանք են ստանում իրենց տարեկան գործունեության եւ կամ առհասարակ իրենց գործունեության ոլորտի հետ կապված։ Բացի շնորհակալ աշխատանք անելուց, կազմակերպիչները նաև տարբեր մասնագիտությունների, զբաղմունքների տեր մարդկանց իրար հետ շփվելու, ծանոթանալու հնարավորություն են ընձեռում։ Որքան տեղյակ եմ, այստեղ տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ են, որ պիտի մրցանակներ ստանան, եւ դա հրաշալի առիթ է նաև տեսնելու, ճանաչելու միմյանց, խաչվելու ուղիներով, որովհետեւ հետագայում մենք միևնույն է կյանքի տարբեր հանգամանքներում պիտի հանդիպենք։ Միանշանակ համակարծիք եմ ձեզ հետ, մաղթում եմ նորանոր հաջողություններ եւ այսօր էլ լավ օր ունենաք։ Շնորհակալ եմ բոլորիս։